Շարունակում են ծրագիրը բարեկամներ եթերում ARTN-ի նորություններն են եւ ինչպես մշ հաղորդման այս հատվածում մեզ է միացել վերլուծաբան Արմեն Չիբուխչյանը բարի երեկո Արմեն բարի երեկո Տերորիստական ակտերից բացի ուրիշ խոսելու բան ունենք այսօր Դե կարող ենք խոսենք որ Վրաստանի վարչապետը ճանաչեց Հայաստանի տարածքային առողջականությունը իշխանությունը անվերապահորեն Եվ մեկ բան էլ, պատվիրակությունը տեսար, ինչ պատվիրակությունը էր։ Դե մենք այդ մասին խոսել ենք այստեղ, ես ասել եմ բազմիցս, կամ հիշում եք, երբ որ Զենքի լոգիստիկայի հետ կապված ես համոզմունք հայտնեցի, դեռևս երբ որ մենք չունեինք այդ ճանապարհները, ես ասացի, որ Վրաստանը Ղարաբաղից հետո, երբ որ հարցը հասնի Հայաստանին, իրենք անպայման սատարելու են, որովհետև իրենք գիտեն, հաջորդը իրենք են։ Արմեն, մինչև ահաբեկչությանը անցնելը մի քիչ խոսենք այս հայ-վրացական հարաբերությունների մասին։ Խոսենք։ Ես չեմ հիշում, որ նման, ինչ ասեմ, լավ, ջերմ, շփմային հարաբերություն ունենանք Վրաստանի հետ երբևէ, որ մենք ունեցել ենք։ Մանավանդ որ նման մակարդակով այցելություններ, նման խոսքեր եւ այլն։ Կարելի ասել, որ հիմա լավագույն պահն է հարաբերությունների մինչև այդ Վրաստանի հետ, որ մենք ունեցել ենք։ Գիտեք ինչ, ժողովրդական լեզվով ասած, ես մարդկանց միավորումը մեկ ուրախությունը, մեկ դժբախտությունը, ճիշտ է։ Բայց առաջ ախր մենք բոլորովին չունեինք գրեթե Վրաստանի հետ քաղաքական ինչ-որ հարաբերություններ եւ այլն։ Որովհետեւ Ռուսաստանից էինք վախենում։ Դե ուրեմն նորություն ասա մեր համար, հա։ Բնականաբար։ Բնականաբար, երբ որ մենք ստրատեգիական ոլորտի, այսինքն ստրատեգիական համաձայնագիր կնքեցինք Վրաստանի հետ մի քանի շաբաթ առաջ, չկասկածեք, որ դա էլ արևմուտքի խորհրդով է եղել, որովհետև եթե մենք չկնքեինք այդ համաձայնագիրը, Վրաստանը Հայաստան հայտնվել էր հավելյալ անիմաստ ճնշման տակ Թուրքիայի Ադրբեջանի կողմից, որտեղ ինքը շատ ավելի խորը պայմանագրեր ուներ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Եվ մենք գիտենք, որ Թուրքիան Ադրբեջանը հատկապես Վրաստանից պահանջում էր արգելափակել հայկական ստրատեգիական նշանակության բեռների մուտքը Հայաստան։ Քաղաքականության մեջ այս ժողովրդական լեզուն, որ ասա մարդկանց մեկ ուրախությունն է միավորում, մեկ դեր, իհարկե մի քիչ կոպիտ ասված է, բայց դե հիմա մենք էլ փող մարդկանց մեկ շահն է միավորում քաղաքականության մեջ պետությունների։ Միավորվել է բոլոր դեպքերում դրական է, ինչ է լինի պատճառը միավորվելու։ Դե, հա, բայց ուզում ասեմ, այս դեպքում մեկ շահն է միավորում, մեկ մարտահրավերներն են միավորում պետություններին։ Հիմա այս դեպքում համ շահ կա, համ մարտահրավերներ կա։ Ուրեմն ընդ իր հարաբերությունը էս էպես է նայում։ Այսինքն ի՞նչն է խնդիրը, որ Վրաստանը լավ հասկանում է, որ եթե թույլատրվի Ադրբեջանին, դու գիտեք, որ իրենք էլ սահմանազատման գործընթաց են անցկացնում Ադրբեջանին, դու գիտեք, որ իրենցից մարդիկ դատվեցին սխալ սահմանը, որտեղ դուք ես ասեմ, վրացական երկպետության մեջ բավականին մխրճված են թուրք-ադրբեջանական գործակալական ցածը, եւ դուք գիտեք, որ մեկ թե երկու հոգի դատվեց, դատապարտվեց նրա համար սահմանագծման, որ խախտումներով է այս սահմանագծումը Ադրբեջանի օգտին։ Խափել են պետության, այսինքն նրանք դատապարտվեցին։ Եվ իրենք շատ լավ գիտեն, որ դուք գիտեք, օրինակ Մարնեուլի շրջանում ադրբեջանցիներ են ապրում։ Իրենք շատ լավ գիտեն, որ եթե Մարնեուլին ամենախառը քաղաքներից մեկն է, հայեր էլ կան, վրացի կա, ադրբեջանցի կա, բայց հիմնականում ադրբեջանցիներ են այնտեղ, եւ ասեմ ձեզ, եթե հիմա օրինակ թույլ տանք, որ իրանք օրինակի համարություն իքը վերցնեն, Տաուշը վերցնեն, Աստված մի առած է ադրբեջանցիները եւ ուրեմն այդպես մարսեն։ Հետո կասեմ, որ բանը Մարնեուլին հին ադրբեջանական քաղաք է։ Հետո կասեմ, բա Թբիլիսին չգիտեք, հին ադրբեջանական քաղաք է։ Այն թուրքերն եք ասեմ, բա մենք ոնց որ բուֆեր ենք հանդիսանում, հա, Ադրբեջանը մինչև Վրաստանը։ Գիտեք, եթե միջազգային իրավունքը փլվեց տարածաշրջանում, խախտվեց, ուրեմն հիմա մերոնք էլի շարունակում են իհարկե այդ անիմաստ տերմինը օգտարարձը, որ ասեմ, չի կարելի ասել, փլվել է արդեն, քանդվել է արդեն, ախր գնացեց, գնացիք էլ, չգիտեմ, գնացին, հա, մասնակցեցին ոնց որ, հա, մասնակցին Մյունխենյան կոնֆերենցիային անվտանգության, այնտեղ էլ լսեցին ախր, է, որ չեն ասում աշխարհակարգը փլուզվել է, բոլորը ասում պետք է կանխել աշխարհակարգի փլուզումը, բայց մերոնք համառորեն ասում են, փլվել է, փլված է, փլվա եւ այլն, այսինքն հետո դրանից հետո ասում են, դե մենք պետք է ամեն ինչ անենք, որ միջազգային իրավունքը չխախտվի։ Եթե միջազգային իրավունքը ամեն ինչ անում եք, որ չխախտվի, ուրեմն դեռ չի փլվել։ Նշանակում է, որ աշխարհակարգի փլուզման փորձեր տեղի են ունենում։ Ավերակներ են միգուցե մնացել։ Չէ, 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 տեսեք, դեռ չինչ, դեռ Ուկրաինան հենց դրա համար է պայքարում, մենք իրավունք չունենք այդպեսի բան ասելու։ Եվ քանի դեռ մենք միջազգային իրավունքի ուժով դեռ կարողանում ենք դիմադրել Ադրբեջանին, ինչ է որ մենք ասում ենք, չէ, միջազգային իրավունքով սա մեր տարածքն է, դա ձեր տարածքն է, ճիշտ է։ Ուրեմն շարքում աշխարհակարգը դեռ չի փրվել, եթե աշխարհակարգը փլված լիներ, հիմա Ադրբեջանը չեր ասի, է, ինչ Ալմատի հրճակագիր, ինչ բան է, մտելու ծեր եկել, իհարկե։ Դրա համար
petca zgușelele terminologiei. Eli noriți hortem tali agănân, varcea petă, mânațați să hoseluți, ci iavun ciune în aselu bășcare care că palvațe. Și ca atât pisiban. Marta la veșneri ca n-ai eu. Et procesă în tanume ai eu, bai parci, că palvite, ca veli cu jehana, update nercarve în asenca. Voi mai ce a cărat că meng apai caru meng amen ce amar urcă palvi ai tăș cărat cărat. Ief hima. Vreau să îndrăz hasca numem vor iren șahiri ce bahu vor psi Hayastana Hayastani atalas care n-am bucșa canuțuna. Ief gide kiște he dacă scrie. Ies caru a bat sem tore. Bai arăci n-am cam vor vreau să îndrăz psi hashtag zeva gher pumu vasuma meng an vedea pahor în jana ce meng Hayastani atalas care n-am bucșa canuțuna în kiti canuțuna. Să șat care vor mesiță. Եվ նաև վարչապետի մեսիջն է շատ նորից կարևոր, իհարկե մերոնք մի քայլ հետ երկու քայլ առաջ խառը խշտիկ բան, բայց լավ էր որ նորից կրկնեց որ Վրաստանը Եվրամիության ճանապարհն ընդունել է եւ մեր ժողովուրդը դա ակնարկ էր էլի, շատ լավ ընդունում է եւ դա Վրաստանի հետ հա հետագա հարաբերություն մասով, այսինքն ակնարկ է որ մենք վաղամիսուր կարող ենք նույն համակարգում հայտնվել եւ այլն։ Երևի Վրաստանի հետ կապված այսքանը, որովհետեւ ապագան ցույց կտա եւ ըստրապես մեր Վրաստանի հետ հարաբերությունները մեծապես կախված են հենց հայ-ադրբեջանական հարաբերությունների ուրեմն ելքից։ Ես ինչքան հասկացա, ամեն ինչ իրար հետ կապված է, կապված է նաեւ ուկրաինական միացյալ նահանգների ընտրությունից կապված, այսինքն մի ամբողջ դրա համար եղանակը գուշակելու նման մի շատ անշնորհակալ բան է քաղաքականությունը, կոմպոնենտները շատ-շատ են։ Ուզեք իմանալ Թայվանից էլ է կախված։ Այո, որտեղ եթե հիմա Չինաստանը ներխուժի Թայվան, կնշանակի նորից աշխարհակարգի հանդեպ բանը սպառնալիքա տեղի ունենում, ճիշտ է։ Այսինքն նորից Ադրբեջանը կվոտավորվի, կասիբա կհիշի Զանգեզուրի միջանցքը, եւ նորից այս պրոցեսները կգնա։ Ավելի վատ ասեմ ձեզ, եթե Չինաստանը սկսի ռազմական գործողություններ, դրա էֆեկտը շատ Ռուսաստանը Չինաստան Ռուսաստանի համար շատ ավելի զոր պետություն է։ Դրա էֆեկտը շատ ավելի ծանր կարող է մեզ համար լինել։ Ուսանկոր այդպես չի լինի։ Այո, ուրեմն առաջի մասում չստացվեց խոսել հաղաբեկչության մասին, բայց վերադառնանք, մի անգամից կանցնենք այդ թեմային։ Հիմա մեզ մոտ ընդմիջում։ Armflix, հայկական մեդիա պլատֆորմ, ուր կարող եք գտնել ամենաշատ էքսկլյուզիվ հայկական ֆիլմերը, հեռուստանովելներ, գեղարվեստական ֆիլմեր, դրամաներ, ժամանցային եւ երեխաների համար նախատեսված ֆիլմեր։ Եվ այս ամենը ոչ թե YouTube-ով հեռուստաընկերություններով ցուցադրված, այստեղից այնտեղից վերցրած, այլ օրիգինալ արտադրված։ Առաջինը Armflix-ի համար։ Արդեն մարտամսից կարող եք դիտել էքսկլյուզիվ միայն Armflix-ի համար նկարահանված տանդեմ հեռուստասերիալը։ Դերասաներ Հարություն Մովսիսյան, Արայիկ Դեղտրիկյան, Արտաշես Ալեքսանյան, Աշոտ Տեր-Մաթևոսյան, Հայկ Հովանիսյան, Վիլեն Սարգսյան եւ այլ։ Միացյալ Նահանգներում նկարահանված սիրո թակարդում հեռուստասերիալը։ Դերասաններ Ավո Ադամյան, Մերի Երեմյան, Արտաշես Մխիթարյան, Լուիզա Մելքոնյան եւ մի շարք այլ հայտնի դերասաններ։ Մեծ աղբյուր հանած եւ դիտողականություն գրանցած Անտարի Տնակում հեռուստասերիալի շարունակությունը Armflix-ով։ Նոր հեռուստանովել Վերջին Գիշերը։ Հայկական մարտաֆիլմերի արտադրության կնքահոր Գորով Արթանյանի այս պահին նկարահանվող կայսրության թևերը արդեն հունիս ամսից։ Երկար սպասված Գերիները հեռուստասերիալի շարունակությունը Գերիներ 2-ը։ Միլիոնավոր դիտումներ գրանցած Սոսի Լոսը հեռուստասերիալի հայտնի եւ սիրված դերասան պրոդյուսեր Սոս Կարապետյանի նոր նախագիծը։ Երեխաների համար նախատեսված իր տեսակի մեջ բացառիկ դասամիջոց հեռուստանովելը, կրթական, ժամանցային ու դաստիարակչական։ Հայտնի դերասաններ Սոֆիա Պողոսյանի, Դավիթ Հակոբյանի, Աշոտ Տեր-Մաթևոսյանի եւ Մուրադ Նադիրյանի մասնակցությամբ։ Այսքան որակյալ էքսկլյուզիվ կոնտենտ կարող եք գտնել միայն Armflix պլատֆորմում։ Գրանցվեք հենց հիմա www.armflix.com եւ վայելեք հայկական ամենախոշոր մեդիա պլատֆորմի լավագույն արտադրանքը։ Շարունակում ենք ծրագիրը եւ զրույցը վերլուծաբան Արմեն Չբուխչյանի հետ։ Արմեն, խոստացանք խոսել ահաբեկչության մասին։ Ունենք տնային ահաբեկչություն Հայաստանում տեղի ունեցած եւ ունենք օտարերկրյա ահաբեկչություն Մոսկվայում տեղի ունեցած։ Ես այսօր ինչ էի մտածում։ Եթե գիտեք, չի կոնսպիրոլոգիա է սիրահարներ կամ որ անգամ կապում են այդ երկու ահաբեկչությունները իրար հետ։ Այդ մարդկանց ես իսկապես գիտես ինչի նման է, այդ սիրուն հեքիաթ, որ գիտես որ չի եղել, բայց հաճելի է լսել։ Դրամատական բաները իրար կապելու, բայց այստեղ ես քիչ շատ ազգացում եմ, այլի հա, ես արդեն ես մթում ա, չէ՞լի։ Արմեն,
Բոլորն ասում են, որ չինեմ, ինչու ես չնայած այդպես չեմ կարծում, որ սա հատուկ էր ահաբեկչությունը եւ ինչ որ տարբերվում էր մյուս ահաբեկչություններից աշխարհում տեղ ունեցող։ Ինչ կարծիք ես, եւ եթե տարբերվում է ինչով, ինչով է տարբերվում մյուս ահաբեկչություններից։ Ես այսինքն ոչ մի շուտ հատուկ բան չեմ տեսնում։ Ինչով է տարբերվում ոչ։ Երևի քանակը բավականին շատ էր զոհերի 138 զոհերի շատ էր աղել, ավելի շատ էր աղել, այնպես չի որ բան։ Ֆրանսիայում շատ զոհեր եղան տարբեր քանակի։ Թե պատերազմական վիճակն է, որ ինչ-որ հատուկ ուշադրության արժանացնում է երևույթը Մոսկվայում տեղի ունեցած։ Գիտեք ինչու է, տեսեք, դե այս ահաբեկչությունը ինչով է, ցես ահաբեկչության մասին դեռ շատ ենք խոսելու, որտեվ սրա հետևանքները, իրական պատճառները դեռ պարզ չեն։ Եկեք ճիշտը խոսենք, որովհետև սրանք շատ հեռու գնացող հետևանքներ կարող են ունենալ եւ շատ վտանգավոր։ Սա կարող է ունենալ շղթայական ռեակցիա Ռուսաստանի համար։ Սա կարող է ունենալ շղթայական ռեակցիա աշխարհի համար, նայած թե ով է կազմակերպել եւ ինչու։ Երկու հիմնական տարբերակ է քննարկվում՝ հաշվի առնելով Պուտինի հանցագործ անցյալը եւ թե ինչպես ինքը եկավ այդ ավազե բաների պարկերի մասին հիշում եք, երբ որ ինքը ահաբեկչություն կազմակերպեց, եւ գրեթե պետք է գար իշխանություն, կես տարի առաջ ահաբեկչությունների շարք կազմակերպեցին բնակելի շենքերում, որտեղ մեծ բանավեճ եղավ, երբ որ բացահայտվեց ըստեյության, որ խափում են ուղակի, ուրեմն այնտեղ այն ժամանակ ոստիկանությունը բացահայտեց այդ ահաբեկչությունը, ՖՍԲ-ն ասեց դա ահաբեկչություն չէր, դա ընդհանրը բան էր, բայց այո, այո, ավազի բան է եղել, պարունակության բան, շաքարավազ է եղել մեջը, բանի տեղը պայթուցիկի փոխան եւ այլ պատմություններ կան, եւ բացի դրանից Նորդոստնա, Բեսլաննա, չգիտեմ, հազար արդեն չես թվարկի, չես հիշի այդքան ահաբեկչությունը։ Մենք հիշում ենք, որ Պուտինը ընդհանրապես ահաբեկչության հիման վրա եկավ իշխանության, որտեղ Պուտինի ոչ մեկ չեր ընկալում որպես բան։ Պուտինը եկավ ուժեղ ձեռքով բռնեց, պատժեց, կանխեց, հետո ահաբեկչության հիման վրա սկսեց Չեչնիայի պատերազմը։ Ահաբեկչության հիման վրա ամբողջ դիկտատուրա փակեց մեդիաները։ Մեկ օրինակ էլ ես բերեմ, հա՞։ Ահաբեկչության պատճառով սկսվեց առաջին համաշխարհային պատերազմը։ Ֆրանց Ֆերդինանդը սպանեցին ու սկսվեց ամենամեծ արինահայությունը մարդկության պատմության։ Այո, պրինցիպը սպանեց Ֆրանց Ֆերդինանդը եւ սկսվեց այդպես Սերբիայում։ Սերբիա։ Ուրեմն հիմա տեսեք ինչա տեղնում, բայց ես մի բախ, տեսեք, դե բնականաբար շատ-շատ է քննարկվում, հիշում են Լիտվինենկոին, որին սպանեցին հենց դրա համար, որտեվ ինքը բաց, իդեպ Լիտվինենկոն նաև բացահայտել է, որ 99 թվականի ՖՍԲ-ի փոխգնդապետ Լիտվինենկոն, որին թունավորեցին Բրիտանիայում, եթե չեմ սխալվում, ու բանը ինքը բացահայտեց նաև 99 թվականի հոկտեմբերի 27-ը ռուսների ձեռքի գործն է։ Սա շատ կարևոր է իմանալ։ Ուր ես վերում խոսքը տալու։ Քաշորսկանի Գյուլի պես ասա, ուր ես ան։ Ուրեմն տեսեք, հետո հիշեցին Պոլիտկովսկային, հետո հիշեցին այնտեղ անունները, ես հիմա չեմ հիշի, դեպուտատ սպանեցին, այսինքն ովքեր այդ գրքի հեղինակն էին, հա, հետաքննություն էին անցկացրել, օգնել էին այդ գիրքը հրապարակել, ընդամենը մեկ մարդ է ողջ մնացել, որը ԱՄՆ քաղաքացի Ֆելդիշինսկին է, այսպես մնացածին բոլորին սպանեցին, բոլորին։ Այսինքն հասկանում եք, չէ՞, այս բացահայտել են, որ ահաբեկչությունների շարքը Պուտինի օկտինի արված։ Եվ բնակ, բայց մյուս կողմից էլ, եթե մենք էլ ենք ասենք այդ ամեն ինչը քննարկում, նայում, փորձում հասկանալ, բայց մյուս կողմից մի բան եկեք հասկանանք, եթե իրենք սա արեցին իբր թե մոբիլիզացիայի համար, դե ամենակարևոր նպատակները ասեմ, հա, ցույց տալու, որ իրենք զոհ են, հա, Ուկրաինային աշխարհում վարկաբեկելու, եթե ենթադրենք դա Պուտինն է արել, որը պետք է լինի նպատակը մոբիլիզացիայի համար, իհարկե ամբողջ, հա, չէ, եկեք նպատակը ասենք, որը պետք է լինի նպատակը մոբիլիզացիան, ընտրությունները հաղթելուց հետո ես չեմ կարծում, թե Պուտինը մեծ խնդիր ուներ մոբիլիզացիա անելու, չէ՞։ Ուկրաինայի վրա բարդերը չստացվեց, այսօր Մեթյու Միլերը եւ Մակրոնը եւ Միլերը առնվազն հստակորեն հայտարարեցին, որ ուկրաինական հետ չկա թարգեք։ Այդպիսի բան բան։ Այսօր Մեթյու Միլերը հայտարարեց, ես անձամբ լսել եմ, ասեց, որ չկա որևէ ապացույց եւ Ուկրաինան ներգրավված չի ահաբեկչության մեջ եւ վերջակետ։ Արմեն, ինչու ես դրան չեմ հավատում, ասեմ, որտեվ եթե իրեն կազմակերպելու լինեն, շատ ավելի վնաս Ուկրաինայի այդ ամեն ինչը կկազմակերպեն։ Իհարկե, գոնե մեկ ուկրաինացի գտնեին մեջը վախեցնելով մի բանով, ասեն, «Էսա ուկրաինացիներն են»։ Չէ, բայց տեսեք, հենց այդ եմ ասում, բայց հենց այդ է խնդիրը, տեսեք, այսինքն իրենք, բայց անմիջապես գցեցին Ուկրաինայի վրա։ Անիմաստ։ Բնականաբար, հիմա ամեն ինչ կանեն, որ օգտագործեն սա Ուկրաինայի դեմ։ Դա երկրորդ խնդիրն է, արցունքները, հետևանքը։ Ահա, հիմա տեսեք, բայց ի՞նչն է խնդիրը։ Հետևալ, եթե իրենք ուզենային օրինակի համար, տեսեք, Ռուսաստանի բնակության մոտ 20% ունի ուկրաինացիների հետ կամ կապեր կամ հարազատություն, հա, այսպեսի բաներ։ Եվ մինչև հիմա շատերը հավատում են, որ Ուկրաինայում պատերազմ չի, այլ հատուկ ռազմական օպերացիա է։ Ինչն է կասկած հարցում, ահաբեկչությունից 1 օր առաջ Պեսկովը ասաց, որ սա արդեն հատուկ ռազմական օպերացիայից վերածվում է պատերազմի, իսկ դա ի՞նչ է նշանակում, դա նշանակում է, որ ընդհանուր մոբիլիզացիայի ակնարկ է արվում։ Ահա։ Հիմա, բայց հաշվի առնելով, որ սա, այո, մի բան դուք շատ ճիշտ նշեցիք, հաշվի առնելով ընդհանուր հանգամանքները, մենք կարծես ենք եզրակացության, որ գոնե մի հատ ուկրաինացի կդնեին մեջը, հա, գոնե ինչ-որ ձևի համար, կարողանա կապել չուներ, կբռնեին եւ այլն։ Հետո
Ucraina s-a înervat Bartelu procesa, s-a hapșept de Arvet, Margarita Simonian Neri, Etirans Karoșcea Bechenei. Vohmaka, vohmaka. Irens Brnele n-a venit mod Belarusi Sahmani, băi, asta e Ucraina și Sahmani mod Embrne. Ieri orte, Hanara vor ci Irens. Eta meni ce canon, e zrana. Ce Irens Putin e haitarak bane, asta e Ucraina s-a înervat patoane, băi, vorte, ambos Sahmanov patere, asta e Fkerkana Kivera Haskov Sahmana. Am vrut să-i comis a Kerkana, asta e patere, asta e razmaka Gorcovci, asta e ici patoane, masina Hoskete. E Sahman amena, amena paștman, vor Sahman. Nu am văzut comiți, nu am văzut comiți. Of piti vorde ansner. Եվ գնացել նկարվել են արդեն, իգիլը տարածում է, որ այդ մենք ենք, այս իրանք են կրակել։ Իրանք ասում են, չէ, դուք չեք դա։ Բայց եկեք մի բան հասկանանք, եզրափակելով այս թեման, թե մեր ահաբեկչության մասին չխոսեցինք, լավ։ Հայկականը վաղը։ Բայց մի կարևոր բան ասեմ, եզրափակի կիսատ չմնա։ Ավելի հավանականը գիտեք ինչ է։ Ես նաև այսպես արդեն վերլուծություններ կան լրջագույն այդ մասին, որ քանի որ Ռուսաստանը երկար ժամանակի արդեն ամբողջ ռեսուրսները նետել է ուկրաինական ուղղությամբ, քանի որ Ռուսաստանը արդեն բացել է իր բոլոր սահմանները, am paștpane, ciuni resursne, am bocce netvate. Iskestegi, șein, caroc, cioc, tvel. Caro, iezes mi orinac berem. În tu picioare, ai conspirologia, e te vesti în chespes. Ci bațar, vor inac cina stană, vor hova na vor ma aha, stați când poa tali, vor avan stanțidere, ce mătne. Tu gite ca avan stanțidere. Ire vahuban ciunen. Ire caro în vahasne teracteru, e foc gumar corzel. Orinac cina staniți, iraniți, rusa staniță. Tu gite gherca jane, e cât problemă un țel în bolură. E for american avan stan, mi bolură hanghista aprumein. Hence american duse ca va avan ținere, noi scăți sau în teroranel. E gite chișne hetarchid. Օրինակ կարող է Ռուսաստանն ինչ-որ բան հասկացնելու համար, ենթադրենք կոպիտ եմ ասում, ես դու Չինաստանը ֆինանսավորը ասես պատերազմի երկարումը դուրս չի գալիս։ Մի հատ կամ Ռուսաստանից տարածք փոկելու համար Չինաստանը ենթադրենք այդպիսի ապակայունացում ստեղծի Ռուսաստան։ Կոպիտ օրինակ եմ վերում ես, հա, բայց իրականում հենց նույն իսլամական այդ ածայրահականները պարզին նայենք, ամենահավանականին տրամաբանականին։ Տեսել են թույլ սահման, տեսել են թույլացած պետություն, հիմա այնքան կան են միջև Ռուսաստանին, կոպիտ ասած, կասեն ինձ այսքան միլիարդ դոլար փող ես տալիս տարեկան, ես քեզ հանգիստ եմ թողում օրինակի համար։ Տեսականը ամենավատն։ Հա, օրինակ, հա, բայց հետևանքները սրա, սա ծանր կարող են լինել, որովհետև տեսեք, Հյուսիսային Կովկասից այրահեղականները կարող են մուսուլման ակտիվանալ։ Գումարած, հիմա ահավոր որս է սկսելու Տաջիկների կենտրոնական Ասիայի հետ հարաբերությունները փչանալու, և սրա հետևանքները Ռուսաստանի համար շատ ավելի ծանր կարող են լինել։ Հետևաբար մենք այսինքն արդեն պետք է մի քիչ սպասենք, ընթացքից կհասկանանք, թե ի վերջո սա ինչի համար արվեց։ Բայց այն, որ արդեն աշխարհն է ասում, որ սա Ամերիկան, Բրիտանիան, չգիտեմ, ամենամեծ հետախուզությունները, որ սա հենց իսլամական պետությունը, դրանում արդեն ես կասկած չունեմ։ Շնորհակալություն, Արմեն։ Այսքանը սիրելիներ, այսօրվա համար կհանդիպենք վաղը, մինչ տեսություն։